Հայաստանի Հանրապետությունը դանդաղ, բայց հաստատուն քայլերով գնում է դեպի մարդու իրավունքների իրական հարգում և պաշտպանություն։ Գրեթե բոլոր փոքրամասնությունները, ազգային, կրոնական, սոցիալական, արդեն մեծ հաշվով պաշտպանված են առնվազն ֆիզիկական սպառնալիքներից։ Սակայն ատելության խոսքը դեռ մնում է չհաղթահարված։ Հատկապես մեծ ծավալների է հասնում ատելության խոսքը սեռական փոքրամասնության հանդեպ, ինչը ամենաշատն է զուգորդվում նաև սպառնալիքներով։ Հայաստանում, ինչպես և ցանկացած այլ, անգամ ամենապահպանողական երկրներում, ոչ ավանդական սեռական կողմնորոշում կամ գենդերային ինքնություն ունեցող փոքրամասնության մասնաբաժինը կազմում է 3-ից 5%. Այսինքն մեր երկրի դեպքում խոսքը գնում է առնվազն 100,000 քաղաքացիների մասին, ովքեր ևս քայլ առ քայլ տեր են կանգնում իրենց իրավունքներին։ Դա մեր հասարակության բոլոր շերտերի ներկայացուցիչներն են՝ բժիշկներ և զինվորականներ, հողագործներ և արվեստագետներ, աշխատավորներ և բիզնեսմեններ, ուսուցիչներ և սպորտսմեններ։ Դա մարդիկ են, ովքեր բոլորի պես ուզում են ապրել խաղաղ և երջանիկ կյանքով, ովքեր բացի սեռական ինքնությունից ունեն նաև այլ ինքնություններ՝ ազգային, կրոնական, մշակութային, մասնագիտական, և ովքեր ուզում են հիշել իրենց սեռական ինքնության մասին միայն սեփական սեռական կյանքը կազմակերպելիս, ինչպես իրենց համակարգացիների մյուս 95%-ը։ Եվ միայն հասարակության անդամների մի մասի մոտ տարածված անհեթեթ ու անարդար հոմոֆոբիան և խտրական վերաբերմունքն է, նրանց հանդեպ չհիմնավորված ատելության դրսևորումներն են, որ ստիպում են նրանց սևեռվել իրենց սեռականի վրա և վարել հաճախ երկակի, ծպտյալ, հպարտ քաղաքացուն ոչ հարիր կյանք։Եթե ինչպես ասում եմ մեր հարգելի ներողություն պարոն Նավասարդյանը, որ իրենք հասարակության մեջ բավականին տոկոս են կազմում, թող այդ տոկոսը գնա ապրի մեկուսարանում։ Այսինքն մեկուսացնենք։ Այո, մեկուսացնենք։ Օրինակ հնում շատ տարածված էր բորոտությունը, և մարդիկ, երբ որ բորոտ էին, հիվանդությամբ էին տառապում, հասարակությունից դուրս էին գալիս, պիտի չլինեին հասարակության մեջ։ Ուրեմն ես պայքարը ԼԳԲՏ համայնքի դեմ տարել եմ արդեն 5 տարի, 6 տարի։ ԼԳԲՏ-ն հանցագործություն է և անպայման պիտի պատժվի քրեական օրենսգրքով և նվազագույնը 4 տարի ազատազրկման, մի ժպտացեք խնդրեմ, շատ լուրջ եմ ասում, աստվածաշնչում գրված է մահապատիժ հին ուղտի մեջ։ Պետք է Հայաստանը աշխարհիկ պետություն է, սա հիշեք։ Հայաստանը չպետք է լինի աշխարհիկ պետություն։ Ոչ, Հայաստանը աշխարհիկ պետություն է, Ֆրանսիայից թխած ինչ-որ բաներով մեկ առաջ Հայաստանը լինել է և կա աշխարհիկ պետություն, չի լինելու, փոխվելու է։ Այս առումով Բեկումն այն դարձավ 2018 թվականի Թավշյա հեղափոխությունը, որի արդյունքում իշխանությունը ձևավորեց ժողովրդի կողմից, իսկ հայ ժողովուրդը բացառությամբ մի խումբ ծայրահեղականների իր մեծամասնության մեջ միշտ էլ հանդուրժող եղել իրենից այս կամ այն ատկանիշներով տարբերվողի հանդեպ։ Արդեն այսօր բոլոր, անգամ խիստ պահպանողական քաղաքական ուժերը ընդունում են և հարգում են սեռական փոքրամասնությունների հիմնական իրավունքները։ LGBT համայնքը ունի բոլոր իրավունքները, որ բոլոր մնացածը։ Մարդուն չի կարելի դատել իր կողմնորոշմամբ։ Դուք քաղաքացիներին հիմա բաժանեցիք կատեգորիաներ։ Ես նորից եմ կրկնում, յուրաքանչյուր ոք ունի իր իրավունքը։ Ես կարող եմ չընդունել ձեր ընտրած ճանապարհը, ձեր ապրելակերպը, ձեր կենսակերպը, բայց դա ձեր իրավունքն է։ Անգամ նրանք, ովքեր Եվրոպան և գործող իշխանություններին դեմոնացնելու քաղաքական նպատակով շարքում են LGBT թեման, շեշտում են, որ ոչինչ չունեն նույնասեռական համակարգացիների դեմ։ Ես տրանսգենդերի հետ խնդիր չունեմ, ես ուզում եմ ձեր եթերում եմ ասեմ, ոչ գերի հետ, ոչ տրանսգենդերների հետ, բայց ես խնդիր ունեմ տրանսգենդեր աշխատողի հետ, մարդը, որ փող ստանում, որ գեյ աշխատի։ Ընդ որում էլ եմ ասում, եթե իրան փողը տար տեղացի ինչ-որ օլիգարխը ու այդ ամենը վերահսկվեր մեր ազգի կողմից, հելը կարող է դա էլ հանդուրժի։ Հայաստանը թևափոխում է մի դարաշրջան, երբ ցանկացած քաղաքացի, ցանկացած մարդ իրավունք կունենա ապրել երջանիկ և լիարժեք կյանքով, ազատ ատելությունից և խտրականությունից, և դա ոչ մի կապ չի ունենա Եվրոպայի կողմից առաջադրվող բարեփոխումների հետ, ինչպես որ նախկին հետադիմական իշխանությունների օրոք էր։ Դա պայմանավորված կլինի նախ և առաջ մեր սեփական ընտրությամբ և ժողովրդի ընտրած իշխանությունների վճռական որոշմամբ՝ պաշտպանել ցանկացած քաղաքացու իրավունքները։ Սա նոր Հայաստանն է։ Ես այս վերջերս, երբ որ ասում էին, որ բանա, ազգային ժողովը պետք է ինչ անել, խնկարկել այդ հայտնի իրադարձությունից հետո, ես մի շարք բարձրաստիճան հոգևորականների հետ ունեցա հետևյալ զրույցը։ Ասի, օրինակ, սեռական ոչ ավանդական կողմնորոշում և նույնիսկ սեռափոխություն ունեցող մարդինքը իրավունք ունի եկեղեցի մտնել, թե չէ։ Իրանք ասցին, որ այո, ունի։
Աստի իրավունք ունի մոմ վառել, թե չէ։ Աստի ասին այո իրավունք ունի։ Աստի կարող է գնալ քահանայի մոտ խոստովանության։ Աստի այո իրավունք ունի։ Աստի պաստորեն ստացվում է, որ ազգային ժողովը ավելի սուրբ տեղ է, քան եկեղեցի։ Հա՞։ Ինչքան իրանք ասում են կարող է այդ մարդը գնալ եկեղեցի, նստել, հաղորդակցվել Աստծու հետ, հոգևորականի հետ, ասում են, բայց ազգային ժողովի ամբիոնից, որ ելույթ ունեցել, պետք է խնկարկել, սատանայազերծել բանը։ Այսինքն, ուզում եմ հասկանամ, բա եկեղեցին չեք թողում մտնի։ Կամ ուրեմն եկեղեցիները սկզբից պետք է խնկարկել, հետո նոր մտածել ազգային ժողովի մասին։ Կամ ասինքն, ուզում եք ասել, որ ազգային ժողովը ավելի սուրբ տեղ է, ազգային ժողովի ամբիոնը, քան հայ առաքելական եկեղեցի։ Համալրության մեջ գրած է Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները հավասար են օրենքի առջև։ Խտրականությունը կախված սեռից, տարիքից, սոցիալական վիճակից եւ այլն արգելվում է։ Մենք պատրաստվում ենք Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների իրավունքները պաշտպանել, բոլոր քաղաքացիների։